Սիրելիներ, ողջունում եմ բոլորիդ, մաղթում եմ բարձր տրամադրություն, հոգևոր խաղաղություն, խաղաղ երկինք և առաջարկում եմ ամենաարագ սպաս պատրաստելու իմ եղանակը։ Սիրելիներս, ծավարի պատրաստման խաշելու այդ ընթացքը ժամանակը հանած, սպասը պատրաստելու համար ձեզանից պահանջվելու է ընդամենը 10-15 րոպե։ Ուրեմն առաջին քայլով խաշում ենք ձավարը և ջուր ենք եռացնում։ Յուրաքանչյուր լիտր մածնի համար մեզ հարկավոր է 1 սուրճի բաժակ խաշած ձավար։ Այստեղ ես ունեմ նաև տնական թթվասեր, պարտադիր բաղադրիչ չէ, մանավան եթե քաղցրե մածունը, թթու մածուն չէ, պարտադիր չէ թթվասեր ավելացնել։ Այդ դեպքում մենք սպասի վերջում կավելացնենք կարակ։ Եթե ունեմ թթվասեր, ես այսօր կարակ չեմ դնի, որպեսզի կալորիաները մի քիչ քչացնեմ։ Հաջորդ բաղադրիչներից ալյուր, ուձու։ Եվ վերջ, սիրելիներս, ինչ ենք անում։ Նախ մածունը դատարկում ենք կաթսայի մեջ։ Ահա այսպես դատարկեցի, հիմա ավելացնում եմ նաև 2 ճաշի գթալահա այս թանձր ձիգ թթվասերից, տեսեք ինչքան պինդ թթվասեր է, այդ է պատճառը, որ կարիք չկա արդեն կարակ ավելացնելու։ Ի դեպ ոման կարակով պատրաստում են նաև սոխարած, իմ ընտանիքում սոխարածով չեն սիրում սպասը, այդ է պատճառը, որ ես սոխարած չեմ անում, թե պետ իսկապես սոխարածով եվս շատ համեղ է սպասը։ Սիրելիներ, ահա այսպես գթալի 2-3 խոշոր հարվածներով մածունը թթվասերի հետ խառնում ենք, դարձնում մի ատար, բայց շատ չենք ծանրաբեռնում մեզ այդ գործողության, որովհետև հաջորդ գործողությունը մեզ ավելի շատ կոգնի, որպիսի մածունը դառնա մի ատար։ Ինչ ենք անում, խաշված ձավարի վրա կոտրում ենք 1 ձուն, ահա այսպես ավելացնում ենք 1 լավ լիքը գթալ ալյուր և ահա այսպես խառնում ենք ձավարի հետ։ Եվ այս զանգվածը ավելացնում մածնին։ Երբ մենք մածունը կխառնենք արդեն այս ձավարի ձվի ալյուրի այս զանգվածով, այն ավելի լավ կբացվի, ձավարը կոգնի, որ մածունը շատ ավելի համասեր ստացվի։ Փայտե գթալով հիմա կխառնեմ։ Մի ոպե։ Ահա այսպես, կատեք արդեն թթվասերն ու մածունը լի արժեք խառնվեցին իրար, մածունի բաղադրությունն էլ բացվեց, հիմա եռման ջուրը մի քիչ կլցնենք ահա այս բանկայի և ձավարի ամանի մեջ, կվողողենք ավելացնենք սպասին, ահա այսպես, և հիմա սիրելիներ կավելացնեմ եռման ջուր, արագ պիտի խառնել ջուրն ավելացնելիս և դնում ենք կրակի վրա, այս դեպքում ամենևին կարիք չկա ժամերով կանգնել և խառնել սպասը։ Ուղղակի եռման ջուրը ավելացնում ենք և երբ մածունը սկսեց եռալ, թան ավելի ճիշտ, հենց սկսեց եռալ, նշանակում է սպասը արդեն պատրաստ է, պետք չէ երկար եփել սպասը, մի հատ խառնենք ընթացքում, արագ, պետք չէ մածունը երկար եփել, որովհետև այդպես կորցնում է և իր օգտակար հատկանիշները և ավելի հատկությունները և ավելի մի տեսակ ձավարը ավելի ձիք է դառնում, որքան քիչ եփել, այնքան ավելի օգտակար, այնքան ավելի առողջարար։ 1 լիտր մածնի համար նախատեսում ենք 1.5-2 լիտր եռման ջուր։ Ինձ մոտ մի քիչ մածունը շատ էր, ես հետո կես բանկա ունեի ավելացրի։ Դուք երևի դա կռահեցիք նաև իմ ձավարի չափից, ես խաշել էի 1.5 բաժակ ձավար։ Այսինքն, ինչպես խոսքի սկզբում ասացի, յուրաքանչյուր 1 լիտր մածնի համար մեզ հարկավոր է 1 սուրճի բաժակ խաշած ձավար և 1.5-2 լիտր ջուր նայած թանդրության։
Եվ վերջին ամ միացնում եմ գազը եւ դնում եմ սպասը եփվելու։ Կրակում ենք կափարիչով եւ համբերում միջև եռա։ Կրակը սկզբից բարձրենք անում, որ սկսի եռալ։ Եթե ընդհանրք կարող ենք մի քիչ կամացացնել, մեզնից կպահանջվի ընդամենը 10-12 րոպե։ Սիրելիներ, ես այստեղ առանձնացրեցի կանաչի, այստեղ համեմ է, առատ համեմ եմ ուզում անել եւ հետաքրքիր մի տարբերակ, որ տատիկիցս ու մայրիկիցս եմ սովորել, բազուկի ճամոյի սպասը բարձացա, որ թափվի։ Թափվեց։ Ցածրացնում ենք տակը, լավ թափվեց։ Բայց նկատեք, ինչ միատար զանգված է, մի ռոպե։ Տեսեք։ Մի հատ կողքերից հավաքում ենք կրակը, մարմանդացնում, լցնում կանաչին։ Խոսքը սկիզբ մնաց, սպասին ավելացնելու եմ նաև կարմիր բազուկի ճավերը, շատ համեղ է ստացվում, ոմանք ավելացնում են նեխուր, մաղադանոս, նանա, բոլորն էլ շատ համով են։ Այսօր որոշել եմ միայն կանաչիներից համեմ եւ բազուկի ճավ դնել, համոռած ասեմ, նաև շուշանով է շատ համեղ։ Հիմա կտրատեմ, ավելացնեմ սպասին, կափարիչը փակեմ եւ վերջ։ Եվ արդեն անուշաբույր հայկական սպասը պատրաստ է։ Այի դեպ մերոնք երբեք ընդհանուր սպասի մեջ աղ չէին լցնում, յուրաքանչյուրը աղանում էր ինչպես հարիսան իրենց ամանների մեջ, այնպես որ չզարմանաք, որ ես աղի մասին ոչինչ չասացի։ Տեսեք, ինչ թթվա սերը, ինքան յուղոտ էր, որ տեսեք, կարակի կարիք ամենևին չզգացվեց, մի քիչ հանգստացավ եւ ահա այսպես յուղայնությունը դուրս տվեց։ Ես կանաչին մի քիչ խոշոր կտրատեցի, որովհետև քմահաճ երեխաներ ունեմ, նրանք հանում են, բայց ուզեցի անպայման կանաչին իր համը տա։ Հրաշալի սպասը պատրաստ է։ Սիրով, ձեր Միլա։